Նախագահ Շահրամանյանը կառավարության կազմին և դատական համակարգի պատասխանատուներին է ներկայացրել նորանշանակ պետական նախարար Արթուր Հարությունյանին։ Որոշումը կայացնելիս հաշվի է առնվել Արթուր Հարությունյանի պրոֆեսիոնալիզմը, գիտելիքն ու պետական համակարգում փորձը, ընդգծել է երկրի ղեկավարը։ Ինքը հանդիսանում է քաղաքական ամենամեծ ուժի խմբակցության ղեկավարը, որը մեր պետության առջև ծառացած այս խնդիրների համար պետք է ստանձնի նաև իր պատասխանատվության չափաբաժինը։ Ես հաջողություն եմ մաղթում Արթուր Իվանից ձեր աշխատանքում, մեծ հույսեր ենք կապում ձեր աշխատանքի հետ, և նաև ձեր ներդրումը պետք է լինի հետագա կառավարության ձևավորման գործում։ Պետական նախարարը համակարգելու է առողջապահության, արդարադատության, գյուղատնտեսության, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի, սոցիալական զարգացման և միգրացիայի, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների, քաղաքաշինության, ֆինանսների և էկոնոմիկայի նախարարների աշխատանքը։ Հասկանալով ստեղծված ծանրագույն իրավիճակը և այն մարտահրավերները, որոնք որ ծառացած են մեր առջև և որին մենք համոզված ենք միասին կարողանալու ենք հաղթահարել, իհարկե պարոն նախագահ, ինչպես դուք նշեցիք, դա բոլորս միասին պետք է պատասխանատվությունը մեկ մարդու պես ստանձնենք, և այս ցանր պատասխանատվությունը մեր ժողովրդի առաջ ստանձնելով, որպեսզի կարողանանք այդ հույսերն ու սպասումները արդարացնենք։ Ամենօրյա աշխատանքում կառավարության անդամներից ակնկալելով խիստ կարգապահություն, Հանրապետության նախագահը հայտարարել է անզիջում պայքար են մղելու պետականության հիմքերը խարխլողների դեմ։ Այդ շարքում գերխնդիր է համարել պետական ինստիտուտների պահպանումը։ Մենք պիտի անզիջում լինենք նաև այն անձանց նկատմամբ, ովքեր խարխլում են մեր պետականության հիմքերը։ Այդ մարդիկ մեզ հայտնի են, մենք տեղյակ ենք նրանց կողմից կատարվող հանցանքների և այն ֆինանսավորման աղբյուրները, որոնք իրենք ստանում են, և իմ կողմից նման պահանջ դրված է մեր ուժային կարուսների նետողությամբ համապատասխան աշխատանք իրականացնելու համար։ Երկրի ղեկավարն անդրադարձել է նաև Բերձորի միջանցքով, Գորիս Ստեփանակերտ մայրուղով և Ակնա Ստեփանակերտ ճանապարհով Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի մեքենաներով բեռների տեղափոխման գործընթացին։ Հիշեցրել է, խորացող հումանիտար ճգնաժամը վերածվում է աղետի, և Արցախի իշխանությունների համար բնակչության կյանքն ու առողջությունը բարձր արժեք են։ Սա մեր սուբյեկտանության որոշ ոչ մի զիջում չի նախատեսում, մեր կառավարությունը և մեր ժողովրդն է որոշում ինչ բեռներ թույլատրել կամ չթույլատրել մեր սահմաններով մոտ գործելը։ Եվ առաջիկայում նույնպես կառավարությունը ստանձնելու է որոշումների ընդունման պատասխանատվությունը այս վիճակից դուրս գալու նպատակով։ Սամվել Շահրամանյանը նշել է, որ հումանիտար ճգնաժամը հաղթահարելու հարցում անհրաժեշտ է միասնական և ամենօրյա աշխատանք։ Այդ հարցում ակնկալելով կառավարության անդամների աջակցությունը նորանշանակ պետնախարարին։ Անի Ավանեսյան, Դավիթ Հակոբյան, Տիգրան Սարգսյան, Տիգրան Պետրոսյան, Օրլրատվական։